Շնորհակալություն հարգարժան նախագահող, հարգելի աջակამաւորներ եւ գաղափարապարագիտներ։ Թույլ տվեք ողջունել այս նախաձեռնությունը։ Պատիվ ունեմ քննבקցության կոգմից առաջարկվող այս նախագիծը շատ կարևոր է, որովհետեւ այս իշխանությունները չեմպիոն են, առանց հանրության հետ քննարկելու, առանց ժողովրդի հետ քննարկելու որոշումներ կայացնելու։ Դրա վրա ապացույցը նոեմբերինի կապիտուլացիան է։ 2018 թվականի Օգոստոսի 17-ին ասում էին 3 միլիոն վարչապետ կա։ Իսկ նոեմբերին 9-ին առանց 3 միլիոն վարչապետի հետ որևէ մեկի հարցնելու ստորագրեցին հայտարար գապիտուլացիան։ Երկրորդը՝ 1 տարի բանակցում էին Պորտուգական Փաթեթ եւ չէին ասում հասարակությանը։ 2019 թվականի ապրիլին Հայաստանին ներկայացվել է բանակցային փուլային տարբերակ։ Իսկ դրա մասին մենք տեղեկանում ենք Ռուսաստանի դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովից 2020 թվականի ապրիլին. Հաջորդ կարևոր փաստը, որ այս մարտի Արտաքին քաղաքականություն չեն կարողանում վարել։ Տանը նստած Էրդողանից են իմանում, որ Նիկոլ Փաշինյանը Վրաստանի վարչապետի միջոցով հանդիպում է Մուրացել։ Բազմաթիվ են օրինակները։ Եթե լիներ պարլամենտական վերահսկողություն, կարող էին ասել որտեղիակ են եղել, որովհետեւ մեր հասարակությունը միջ օրս post factum-ով մնում սրանց անելիքների մասին։ Այսօր Հայաստանն ու Արցախը գույցան խնդիր ունեն։ Իսկ այս ամերիկ գղավորը սրանց հանց հանցավոր անգորդությունն ու դիվանագիտական սխալներն են, են եղել։ Նախ ուզում եմ հիշեցման կարգով ասել, որ Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սարգսյանի նախագահության օրոք 2009-ից 2013 թվականների Ե악ում իսկի խմբի համանախագահ երկրների Ֆրանսիայի, Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների նախագահների հինգ հայտարարությունը ելել, որտեղ ի թիվս հիմնարար սկզբունքների եւ ընդտորոշման իրավունքի պարտադիր իրացման սևով սպիտակի վրա գրված է եղել նաեւ բանակցային ֆորմատի չփոփոխվող գաղափարը։ Իսկ ինչի անում այս ժամանակվա ՀակաՂարաբաղյան շարժման առաջնորդը նա գնում է Ստեփանակերտ եւ ականջա հաճո հայտարարություն է անում որ միջև Արցախը չվերադառնա բանակցային ցուլ ճի մասնակցի ոչ մի հովանդակային քայլել չեմ անելու հաջորդը Ռուսաստանի դաշտության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը ասում է որ հայաստանի իշխանությունները թեժաստում են ներքաղաքական իրավիճակը հայաստանում իսկ վարչապետի աշտոնին պատահականության սկզբունքով հայտնվածը ձերքի առնելով ասում է շոկա փողադապտացվեն հիմա դա օկնեց արցախի հարցին Դայաստանի Դա դիրքերի համապատմبان օգնեց եւ որը ամենակարևորն է մենք տեսանք, թե ով ինչին ու ո՞նց հելո կադապտացվեց։ Կամ ça հայտարարում է, որ բանակցությունները սկսում է իր սեփական կետից, զրոյական կետից։ Եթե դու գտնում ես, որ նա նախտին իշխանությանն եք գտնում, ապա չարաչար սխալվում եք։ Այդ զրոյական կետը ինքը զրոյացնում է համանախագահ երեք երկնների տասնամյակների ամբողջ գործունեությունը։ Եթե այս օրենքը այս ժամանակ աշխատեր, սա սա ստիպված կլիներ ըլսել Ռոբերտ Քոչարյանին, Սերս Սարկսյանին, Էդվարդ Նալբանդյանին, այլ ոչ թե ասել՝ ես գնացել եմ, որ Ալիևի հետ խոսել եմ, որպես իմանամ Էջերասպանությունն են ճանաչել, Շուշին են հայկական ճանաչել, Արցախի ինքնորոշման իրավունքն են ճանաչել։ Դիվանագիտական ոչ մի բան չի բանեցրել։ Հոկտեմբերի 19-ից 20-ին Վլադիմիր Պուտինի պատերազմը կանգնեցնելու առաջարկից հրաժարվել է։ Ռուսաստանի նախագահը 2020 թվականի նոեմբերի 19-ի ասել է, որ այդ պայմաններում Շուշին ու շրջակայար շրջանները մնում են հայկական ուժերի վերաստողության տակ։ Իսկ զայր դրանից հրաժարվել է։ Կարող է ինչ որտեղից զանգ է ստացել։ Կարող է ցույց են տվել։ Ավելին, հոկտեմբերի 19-ին սա արդեն իմացել է, որ մենք գնում ենք դեպի պարտության։ Դա նա հայտարարել է արտախորթարական ուժերի հետ հանդիպման ժամանակ, բայց մանրելով, որ գնում ես դեպի պարտություն, ոչ մի տեղից էլ օգնություն չունես։ Քez առաջարկում են հազարապատիկ ավելի լավ առաջարկ։ Որով շուշին մնում էր հայկական, որտեղ մեզ էր մնում էր Ղազանչեցոցն ու խաչը, որտեղ թուրքական քահանան չեր մտնում, որտեղ թուրքական ռեմոնտ չէին անում, որտեղ Արցախ գնալու ճանապարհին չէի լսում թուրքական բայաթին ու ուղوامը։ Չնայած դու չես գնացել, դու ի՞նչ իմանաս։ Սիրելի հայերենակիցներ, մեզ համար ամենաողբերգական իրավիճակը եղավ նաև պատերազմից հետո եւ շարունակվում է նայով այսօր։ Սա ստորագրեց Կրկնակի կապիտուլյացը հունվարի 11-ին որտեղ ոչ մի խոս չկար ղերիների մասին։ Իսկ նրա խոսնակը հունվարի 10-ին հայտարարում էր, որ հայկական դիվանագիտական գղխավոր հարցը ղերիների վերադարձն է։ Իսկ մենք տեսանք, որ հունվարի 11-ին, սա խոնարհաբար ստորագրեց մի փաստաթուղթ, որտեղ նույնիսկ գրված չեր ղերի բառը։ Սրանց օրոք նստել բանակցությունների, սրանց օրոք գնալ ճամանագծման եւ սահմանազատման դա նշանակում է նախապատրաստվել երրորդ հանդրափդության հուզարկավորությանը։ Սրանք սա սկսում են բացառապես Ադրբեջանի եւ Թուրքիայի շահերը։ Նույնիսկ Ալիևի եւ Նիկոլայ Սպիշրայթերի ճառագիրն է նույնը մարդը։ Սրանց երկուսի հայտարարությունները բառ առ բառ համընկնում են։ Սիրելի այդնակիցներ, հասարակած տնից, եթե մեկ մարմնավաճար աշխատանքի չգαλλի, այդ տունը չի փակվում։ Սրանցից Մեկի հրաժարականը մեզ ոչինչ ոչ չի տալու։ Մեր գլխավոր նպատակը պետք է լինի հենց այդ տունը փակելը։ Մեր գլխավոր նպատակը պետք է լինի սրանց քաղաքական դաշտից քոքահանանելը։ Եվ վերջում գեցեն Հայաստանը, որ գալու է Նիկոլից հետո։